Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզայինի եթերից ձեզ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Եթերում բաց սենյակն է եւ այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Արփինեն եւ Լևոնը։ Բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ճիշտ է օրը փոքրինչ մռայլոտը տխուր օր է, բայց քանի որ դուք Ֆորտունա TV-ի հետ եք, ապա ձեր տրամադրությունը պետք է մաքսիմալ բարձր լինի։ Այսօր, ինչպես արդեն Արփինեն նշեց, հոկտեմբերի 28-ն է, կխոսենք շատ գեղեցիկ թեմաներից ու շատ հետաքրքիր բազմաժանր դեպ։ Այո, այսօր սիրելի հեռուստադիտողներ, անիմացիայի միջազգային օրն է, հոկտեմբերի 28-ը, եւ կհամաձայնենք մենք բոլորս էլ, որ առանց անիմացիայի ոչ միայն փոքրիկների կյանքը կլիներ անգույն, նաև մեր կյանքը, չէ՞ Լևոն։ Իհարկե։ Եվ կան շատ մուլտֆիլմեր, որոնցից որ ասելիքները այնքան շատ են, որ անգամ մեծահասակները նայում են եւ միշտ ունենում են բավարարված զգացողություն։ Եվ այս Դու սիրում ես անիմացիոն մուլտֆիլմ։ Այո, իհարկե, ես շատ եմ սիրում։ Հատկապես որ մուլտֆիլմ։ Չեմ կարող նշել հատկապես որը։ Լավ, բարի։ Ահա։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ասում ենք շնորհավոր, հոկտեմբերի 28-ը անիմացիայի միջազգային օրն է։ Իսկ այժմ լսում ենք գեղեցիկ երաժշտություն, այնուհետև վերադառնում տաղավար։ Վերադարձել ենք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, բաց սենյակը շարունակում է իր գեղեցիկ աշխատանքային օրը եւ կրկին ասում ենք բարի լույս նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Շարունակում ենք անիմացիայի հետ կապված թեմաներ եւ նշենք, որ անիմացիա լատիներեն նշանակում է կենթանություն, պարգևող գործողություն։ Առաջին անիմացիոն տեսահոլովակը ստեղծվել է 1892 թվականին Ֆրանսիայում եւ հեղինակը եղել է Շարլ Էմիլ Ռենոյը։ 1892 թվականի հոկտեմբերի 28-ին հիմք է դրվել անիմացիային, սակայն 1906 թվականին արդեն դուրս է եկել առաջին անիմացիոն ֆիլմը եւ նրա հեղինակը եղել է Ջեյմս Բլեքտոն Ստյուարտը, ով համարվում է Ամերիկայում անիմացիայի հայրը։ Հավելեմ եւս մի բան, որ 1900 թվականին 500,000 մարդիկ մասնակիցն են եղել այդ անիմացիայի ցուցադրություններին։ Եվրոպայում 1908 թվականին ֆրանսիացի արվեստագետ Էմիլ Կոլը ստեղծեց առաջին անիմացիոն ֆիլմը, օգտագործելով ավանդական անիմացիայի մեթոդներ, այսինքն այդ ժամանակ անիմացիոն ֆիլմեր ստեղծելուց երևում էին նաև մարդկանց ձեռքեր, այսինքն մարդը նկարում էր ուղակի սովորական սպիտակ թղթի վրա, այնուհետ դա նկարվում էր նեգատիվ ֆոտոժապավենի վրա, ստանում էր գրատախտակի տեսք, այնուհետ կադրերը արագ-արագ իրար հետևից փոխելով ստանում էին պատկեր, այսինքն այն ժամանակ նաև զարմանալիորեն ստեղծված էր այսպիսի մի անիմացիոն ձև, երբ գինուշիշը կարող է դառնալ ծաղիկ, ծաղիկը կարող է դառնալ գինուշիշ։ Զարմանալի հակադարձող գործողությունները հենց առաջ քաշեցին անիմացիայի հիմնական մեթոդները։ Տես որ նշեցիր, որ կադրերը արագ-արագ շարժվում էին եւ այդպես մարդկանց թվում էր, որ դա գործողություն է, այնպես ինչպես որ ստեղծվել է ֆիլմը Յումեր եղբայրների ժամանակ։ Առաջին ֆիլմ։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ են պատրաստել մեզ համար այսօր։ Վերադարձանք տաղավար, ահա դիտել ենք շատ գեղեցիկ տեսանյութ վարսահարդարության մասին, հիմա խոսելու ենք մուլտֆիլմերի մասին ու հատկանշական փաստեր ենք ասելու մուլտֆիլմերի մասին։ Առաջինը թերևս Սպիտակազյունիկն ու 7 թզուկները։ Այս մուլտֆիլմի ֆինանսավորման համար արժեքավորվել է 144,842,272 $, Walt Disney ընկերությունը ստիպված էր գրավադրել իր տունը այդպիսի հսկայական գումար վերցնելու համար, եւ մինչ օրս համարվում է բոլոր ժամանակների ամենաշահութաբեր մուլտֆիլմը Սպիտակազյունիկը եւ 7 թզուկները։ Ահա։ Երկրորդը ներկայացնում ես, սիրելի հեռուստադիտողներ, Ճակատագիր սյուրռեալիստական մուլտֆիլմը երկու հանճարների՝ Walt Disney-ի եւ Սալվադոր Դալիի համատեղ աշխատանքն է։ Մուլտֆիլմի ստեղծումը սկսվել է 1945 թվականին եւ միայն 58 տարի անց է ավարտվել։ Հաջորդ մուլտֆիլմը բոլորի շատ հայտնի եւ շատ սիրելի Վինի Թուխն է։ Ինձ թվում է չկա մոլորակում այնպիսի մի մարդ, որ դիտած չլինի այդ մուլտֆիլմը։ Եվ չսիրի, չէ՞։ Եվ չսիրի, իհարկե։ Վինի Թուխ մուլտֆիլմի գլխավոր հերոսի ձայնը կրկնօրինակել է հայտնի դերասան Եվգենի Լեոնովը, սակայն քչերին է հայտնի, որ այդպիսի ծիծաղալի ձայն ստանալու համար Եվգենի Լեոնովի ձայնը մոտավորապես 30%-ով արագացրած է, այսպես ասած, որպեսզի հենց արչային ծիծաղելի ձայն ստացվի։ Մեր ժամանակներում շատ են, չէ՞, տարածված Կունգ-ֆու Պանդա այդ մուլտֆիլմը։ Դե ես շատ եմ սիրում այդ ֆիլմը։ Ես նույնպես սիրում եմ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այդ մուլտֆիլմը դիտելիս կարող ենք մի քանի
չինական բառեր սովորել եւ այսպես ներկայացնեմ դրանց։ Շիֆու նշանակում է ուսուցիչ, թայլունգ մեծ վիշապ, իսկ ուգվեյ նշանակում է կրիա։ Դրանք այն բառերն են, որոնք որ մուլտֆիլմում շատ է խոսացվում եւ երեխաները կարող են անգիրանել շատ հեշտությամբ։ 2005 թվականին Տոմսկում տեղադրվեց Կարճ կար մի շուն, հենց այսպես կոչվող արձանը, որի հեղինակներն են Մաքսիմ Պուտովն ու Լեոնիդ Ուսովը։ Զարմանալի է, բայց արձանը խոսում է, իդեպ դա Կարճկարի այն հերոսն է, բոլորից շատ հայտնի այն ուկրաինական մուլտֆիլմն է, որտեղ շունը արփած ընկնում է սեղանի տակ եւ ասում է բոլորի հայտնի մի արտահայտությունը։ Իսկ թե որն է արտահայտությունը, հիմա ես կասեմ. Շասպայու բոլորի սայտներից տվում է։ Եվ զարմանալիորեն Տոմսկում հենց այդ արձանը խոսում է, բայց բացի Շասպայու տեքստից, նա ունի եւս մի քանի տեքստ. Բոկ բոմշ եւ նուտի զախաձի ես լիշտո։ Ես անկեղծ հիմա որ ասում եմ, հիշում եմ մտավոր այդ տեսարանները, այո։ Հետաքրքիր փաստ, սիրելի հեռուստադիտողներ, Միկի Մաուսի հեղինակի կողմից։ Այդ հեղինակը Միկի Մաուսի վախենում էր մկներից եւ այդ մուլտերոսը Հոլիվուդի պարկից առհում ունի իր աստղը եւ փորձել են հեղինակային իրավունքը պաշտպանել Միկի Մաուսի եւ 2008 թվականին այն գնահատվել է ավելի քան 3 միլիարդ դոլար։ Իդե փոքրիկ լրացում անեմ, այդ հայտնի կարճ կար մուլտֆիլմի արձանը, որ պատրաստել են մուլտֆիլմում, հենց հերոսի ձայնը կրկնօրինակել է մեզ շատ հայտնի դերասան Արմեն Ջիգարխանյանը։ Այո։ Եվ արդեն դրանից հետո կներես Արփինը, պարզվել է, որ դիսոնանսի մեջ են գտնվում կերպարն ու Արմեն Ջիգարխանյանի ձայնը, դրա համար գայլուկին նորից են նկարել, այսինքն արդեն կերպարը փոքրինչ ձևափոխված, որպեսզի համահունչ լինի Արմեն Ջիգարխանյանի ձևափոխել։ Շատ հետաքրքիր փաստ Շրեք մուլտֆիլմի մասին, զարմանալի է, բայց փաստը, որ Շրեկը եւ Ֆիոնայի դերակատարները երբեք իրար չեն տեսել, նրանք աշխատել են տարբեր ստուդիաներում։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, մուլտֆիլմերի մասին այսքանն էինք նախապատրաստել, տեսնենք թե մեր գործընկերուհի Անին ինչ տեսահոլովակ է պատրաստել մեզ համար։ Ողջույն։ Անիմացիոն ֆիլմերն ու մուլտֆիլմերը դարձել են մեր կյանքի անբաժան ուղեկիցները, ինչպես երեխաների, այնպես էլ մեծահասակների համար։ Եվ նույնիսկ այնքան կարևոր, որ անիմացիան ունի իր միջազգային օրը, եւ հենց այսօր հոկտեմբերի 28-ն էլ այդ օրն է։ Օրը սահմանվել է 2004 թվականին անիմացիայի կինոյի միջազգային ընկերության կողմից։ Տոնը նշվում է մի քանի օր շարունակ, եւ այդ օրերի ընթացքում տարբեր քաղաքներում ցուցադրվում են տարբեր անիմացիոն ֆիլմեր։ Անիմացիա՝ շարժման պատրանք ստեղծելու եւ միմյանցից աննշան տարբերվող անշարժ պատկերների արագ փոփոխման գործընթացն է։ Անիմացիա կարելի է ստանալ կամ անալոգային տարբերակով, ինչպեսին են սա հատետրը, կինո ժապավենը, տեսաֆիլմերը։
կամ էլ թվային տեխնոլոգիաների միջոցով, ինչպիսին են GIF շարժապատկերները, ֆլեշով ստացված անիմացիաները եւ տեսահոլովակները։ Ինչպես նաեւ անիմացիա ստանալու համար օգտագործում են ժամանակակից տեխնոլոգիաներ՝ թվային ֆոտոխցիկ, համակարգիչ, պրոյեկտեր։ Շարժման երևույթը փոխանցելու վաղ օրինակներ կարելի է հանդիպել նույնիսկ պալեոլիթային քարանձավային նկարների վրա, որտեղ կենդանիները պատկերված էին բազմաթիվ ոտքերով։ Սա շարժումը փոխանցելու հստակ փորձ է։ Հրապարակվել է լավագույն անիմացիոն ֆիլմերի վարկանիշային ցուցակը, սկսած դեռևս 1920-ական թվականներից։ Եվ այսպես, 10-րդ հորիզոնական պատմվածք արքայազն Կագուի մասին, 9-րդ հորիզոնական նրբագեղ խոսքերի այգին, 8-րդ հորիզոնական վալս Բաշիրի հետ, 7-րդ հորիզոնական լեգենդ գիշերային պահապանների մասին, մեր բոլորի կողմից սիրված Արյուծ արքա անիմացիոն ֆիլմը ընդամենը 6-րդ հորիզոնականում, 5-րդ հորիզոնական անզուգական Mr. Fox-ը, 4-րդ հորիզոնականում Lego անիմացիոն ֆիլմը նկարահանված 2014 թվականին, 7-րդ հորիզոնականում արքայազն Ահմեդի արկածները նկարահանված դեռևս 1926 թվականին, 2-րդ հորիզոնականում Հրեշների ընտանիքը 2014 թվական եւ առաջին հորիզոնականն է զբաղեցնում Վալի 2008 թվական նկարահանված երկրագնդի լքված միակ բնակչի ռոբոտ Վալիի մասին պատմող անիմացիոն ֆիլմը։ Վալին հապավում է, որն էլ թարգմանաբար նշանակում է երկրային դասի աղպատար։ Ֆիլմի ռեժիսորը Անդրու Ստենտոնը, ով արդեն հայտնի էր իր սիրված փնտրելով Նեմոյին անիմացիոն ֆիլմով, որի համար արժանացել է նաև Օսկարի։ Վալին Pixar Studio-ի առաջին ֆիլմն է, որտեղ օգտագործվել է կենդանի դերասանների խաղը։ Եվ մի չէլ խոսենք այդ Pixar Studio-ի մասին, որն էլ մեզ նվիրում է այս հիասքանչ անիմացիոն ֆիլմերը։ Ընկերությունը հիմնադրել է Ջորջ Լուկասը 1979 թվականին աստղային պատերազմների հաջողությունից հետո։ Այդ ժամանակ ընկերությունը կոչվում էր Computer Division եւ Լուկաս ֆիլմի ենթաբաժինն էր։ 1986 թվականին Սթիվ Ջոբսը գնում է ընկերությունը 10 միլիոն դոլարով։ Ընկերության նոր ղեկավարն է դառնում Էլվիլ Ռեյ Սմիթը, ով առաջարկում է ընկերությունն անվանել Pixar։ 2006 թվականին երկար բանակցություններից հետո ընկերությունը 7.4 միլիոն դոլարով գնվում է Walt Disney Pictures-ի կողմից, ինչը Սթիվ Ջոբսին դարձնում է Walt Disney-ի խոշոր բաժնետեր։ Ֆորտունա Ստեր հեռուստադիտողներին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզանին, մեր գործընկերուհի Գայանեն արդեն այստեղ է եւ նրան նույնպես ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Ես ձեզ ասում եմ սիրով բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ, ձեզ հետ միշտ լավ է։ Այո։ Ինձ թվում է այդ հարցը արդեն դառնում է անիմաստ, երբ ամեն անգամ Գայանեն հարցնում եք ինչպե՞ս ես, որովհետեւ շատ լավ գիտենք, որ քո դրամատուրգությունը ինչպես նաեւ մերը շատ բարձր է։ Միշտ։ Ավետ։ Եվ այսօր ինչից ենք խոսելու։ Այսօր խոսելու ենք մեր օրական չափաբաժնում գերակրացանքում գրեթե միշտ հայտնվող բազուկից։ Բազուկից։ Օգտակար թեմայից ենք խոսելու փաստորեն։ Իհարկե։ Մեզ հետաքրքիր նյութեր են սպասում։ Այո։ Ինչ է բազուկը, Գան։ Բազուկը կարծում եմ դու շատ լավ գիտես, ինչ է։ Ես գիտեմ, բայց ուցե լինեն մարդիկ, ովքեր չիմանան, թե ինչ է։ Ես չեմ կարծում։ Լավ, բարի։ Խոսում ենք բազուկի օգտակարությունից։ Օգտակար հատկություններից ենք խոսում։ Բազուկի մեջ գտնվում է շատ մեծ քանակությամբ կալիում եւ կալցիում, ինչը շատ օգտակար է սրտի համար, այնպես որ նրանք, ովքեր ունեն սրտի հիվանդություններ կամ չեն ուզում ունենալ նմանատիպ ՏՀՉ հիվանդություններ, կարող են ուտել բազուկը թարմ վիճակում, ինչպես նաեւ եթե բազ վիճակում կարելի է ուտել։
Այն մարդիկ, ովքեր տարապում են մարսողական համակարգի խանգարումներով, նույնպես կարող են ուտել, սակայն կա այստեղ մի բայց. Այն մարդիկ, ովքեր ունեն ստամոքսի խոց, նրանց կամ գաստրիտ, նրանց իհարկե թույլ չի տրվում ուտել բազուկ։ Որևէ տեսակի կապ չունի տեսակի։ Այո, նաև այն մարդիկ, ովքեր որ տարապում են շաքարային դիաբետով, նրանց նույնպես խորուրդ չի տրվում ուտել, սակայն եթե մենք օգտագործենք բազուկի հյութը եւ պարբերաբար օգտագործենք, ինչպես նաեւ նրան օգտագործենք թարմ վիճակում, մեր տեսողությունը բավականին կարող է լավանալ։ Նաև կարելի է խնձորի եւ գազարի հետ օգտագործել։ Համադրել այդ ամենը հնարավոր է։ Համաձվում է համեղ հյութ կստացվի։ Համեղ հյութ է ստացվում, այո, իհարկե։ Ինչպես նաև շատ օգտակար, այն օգտակար է մարսողական համակարգի համար եւ ստամոքսի տարբեր հիվանդությունների, իհարկե, հանած այնտեղ գաստրիտը եւ նմանատիպ, այո, խոցը նմանատիպ հիվանդությունները։ Այսինքն, այնուամենայնիվ մարսողական համակարգի վրա շատ լավ ազդեցություն ունի բազուկը։ Բազուկի կարևորագույն հատկություններից նաև այն է, հատկություններից մեկը, որ նյութափոխանակությունը կարողանում է շատ արագ անցկացնել, այո, եւ վերականգնում է նյութափոխանակությունը, նույնպես օգտակար է իր բետային կոչվող նյութի պարունակությամբ։ Եվ բազուկը, ասեմ, որ ունի այնպիսի նյութեր իր մեջ եւ հանքային աղեր, բջջանյութ, որոնք մնացած բոլոր չարեղիններին կարողանում են գերազանցել, պատկերացնում եք։ Այո, իսկ նրա փառահեղ հատկություններից մեկը նաև այն է, որ ինչքան որ հնանում է, ոչ մի օգտակար հատկությունը նրա չի կորչում։ Իսկ նրան կոնյակ է դառնում, որքան հնանում է, այնքան լավ նրանում է։ Այնուամենայնիվ, եթե չքաղցրանա, այնուամենայնիվ չի կորցնում իր լավ հատկությունները։ Օրինակ, դու սիրում ես բազուկանը։ Շատ, ես շատ եմ սիրում։ Սխտորով բազուկ։ Ոչ։ Նայ վնկույսով։ Նայ վնկույսով, իհարկե։ Ինձ մենք սխտորի մասին եթեր ունեցել ենք, չէ՞ կանեն։ Ունեցել ենք։ Ու զարմանալիոր են, մեր ամեն եթերից հետո, եթե դու սկսում ես պատմել օգտակար հատկությունների մասին, Արփինեն սկսում է օգտագործել այդ մի։ Բայց մենք որքան խոսում ենք սխտորի մասին, Արփինը երբեք կատեգորիկ նա դեմ է լինում սխտորին։ Համար է, ուրեմն պետք է մի քանի եթեր անցկացնել քո հետ սիանսների նման։ Կարելի է նաև հատուկ հաղորդում ստեղծել սխտորի մասին, ուղղակի միայն խոսվի սխտորի մասին։ Գուցե դա կօգնի։ Գուցե հետո հասնենք մեր նպատակին։ Տեսնենք ինչ կան եկարտությամբ։ Եվ այսպես երի հարստատիտողներ մեր գործընկերուհի Գայանեն ներկայացրեց շատ հետաքրքիր փաստեր բազուկի մասին, եւ մենք սիրում էինք, այժմ ավելի շատ ենք սիրում բազում, եւ մի խոսքով այսպեսի սիրող տրամադրությամբ շարժվում ենք առաջ եւ մեր եթերում գեղեցիկ տեսահոլովակ։ Գնում ենք առաջ, շնորհակալություն ենք ասում Գանեին բարձր պոզիտիվ տրամադրության, ինչու՞ չէ նաեւ օգտակար խորհրդների համար։ Շնորհակալություն։ Ֆորտունա Համարզանի եթերում շարունակվում է Բացենյակ ու արդեն հասել ենք հյուրասրահին։ Ունենք շատ գեղեցիկ ու շատ պատվավոր հյուրեր, այժմ ներկայացնենք Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն դերասաններ Արթուր Կարապետյան եւ Սաթենի Քախնազարյան։ Բարև ձեզ։ Եվ ներկայացնում եմ մեր այսօրվա ամենապատվավոր հյուրին՝ Վլադիմիր Քոչարյանի անվան թատերախմբի պատվավոր դերասան եւ մեր ամենա, չգիտեմ, այնքան մագդիրներ կարելի է ավելացնել այդ ամենաամենաներին, եւ Հովանես Ոսկերիչյան, ողջույն։ Ուրախ եմ։ Ինչպե՞ս եք։ Բարքյուրջ։ Ինչպե՞ս եք ձեզ գում Վանաձորում, սկսենք այստեղից։ Իրականում մեջ առաջին անգամն է Վանաձորում գամ, եւ մինչեւ հոսքալս հմայված եմ դեկտարաններին։ Սկանչելի օդ, քերեցիկ դեկտարաններ, եւ ուրախ եմ, ուրախ եմ։ Խոսենք մի փոքր ներկայացումից։ Գիտենք բոլորս, որ Վանաձորում տեղի ունեցավ ներկայացում, հոգիս ձեզմով կխայտա։ Կխնդրեմ խոսենք կերպարներից, հա, ինչ կերպարներ եք մարմնավորել։ Ես մարմնավորել եմ հենց հեղինակի, կամ այսպես կարելի ասել, եթե գլխավոր հերոսի Քեմալի Յալչինի կերպարը, թուրք գրողի Քեմալի Յալչինի։ Եվ այդպես դուք Սաթենիկ։ Ես էլ
եթե էլի կարելի է ասել, այն կնոջ կերպարը, ով մեղավոր էր, որ իրականում չակերտներով մեղավոր և նաև շնորհակալ պիտի լինենք, որ այս գիրքը գրվեց և հիմա մենք ուսուցչուհին են, ուսուցչուհին, հայ ուսուցչուհին ու միջոցով Քեմալը հայոց պատմությանը ծանոթացավ և շրջեց Թուրքիո գյուղերով և քաղաքներով և խոսեց վերապրածների կրոնապող եղած հայերի հետ և գրեց այս պատմությունը։ Իսկ դուք պարոն Վասկերիչյան։ Ես մարմնավոր եմ հեղինակին գլխավոր անձը, որում վրա գտան պատմությունը, որ է Գարաբեդ, Վահրամ Գարաբեդ, որ այսպես ասեմ, իր գրոնքը փոխած է, իսլամություն ընդունած է, որպեսի ապրի և գրոնը փոխած է, իսլամ դարձած է, և հետո սկսած է արձահայտվել իր անցած կյանքի մասին, այդ կերպարը կներկայացնեմ։ Պարոն Վասկերիչյան, ինչ զգացողություններ կար հենց փորձերի ժամանակ, երբ որ այս ներկայացման փորձերն էին ընթանում։ Փորձերի ժամանակ իրականության մեջ ընդյամը մեկ փորձ թեմի վրա խաղարգություն է, այսինքն որպես փորձ չեմ մոտենար, որպես թեմ կմոտենամ, որպես համտեսադեսի ներկայությունը կսկանում, և ճիշտ այլ է, որ քիչ մը կյանքիս մեջ որոշ շապով տարաբանք կսկամ այդ թերերը արձահայտվելով։ Պարոն Վասկերիչյան, մի փոքր անցում կատարենք դեպի անցյալ և կխնդրենք ներկայացնել ձեր գործունեության մասին, այնուհետև կրկին կվերադառնանք իհարկե ներկայացման շուրջ։ Ուրեմն թատերական կյանքը սկսած է Բանգութերեսի վեր, և ճիշտ այդ պատճառով կախագայված եմ դպրոցեն 3 օրվա համար, որովհետև մաս կազմած եմ խումբիմը, որ դպրոցեն դուրս էր, և ես դեղյակ չէի 12 տարեկանից, ուրեմն 3 օր կախագայվեցա, և այդ գրա իմ վրաս մեծ ազդեցություն կործեց, և ասի, որ եթե մեծնամ, անպայման փեմ պետք է լինեմ, անպայման պետք է շարունակեմ, և այսպես տարիներ մինչև այսօր 75 տարի, եթե ոչ ամեն տարի, գրեթե տարիմը այո, տարիմը ոչ, անպայման ներկայացումներ ներկայացած եմ, բազմաթիվ ներկայացումներ, և քո եմ, որ այդ կյանքը ապրած եմ, և այսօր Հայաստանի մեջ երջանիկ եմ, որ ասված ինձ այս կյանքը տվավ, և հայ փեմի վրա ես անցամբ ներկա եղա, և փառք բուտաբախտություն։ Հայաստանում հայկական բեմում մեր հողի վրա առաջին անգամ եք, ինչպես հասկացանք, բեմ բարձրանում, և երկրորդ անգամ, երկրորդ անգամն է արդեն, 91-ին Փարադոնին ներկա եղա, և այս անգամ այս տարի։ Իհարկե պատկերացնում ենք ինչ զգացողություններ, ինչպիսի ոգևորությամբ եք բեմ բարձրանում հատկապես հայկական բեմում։ Ահա, գարձեք թե երկրորդ անգամ կմգրդվիմ հայ բեմի վրա, ինձ այդպես կուկա, այդ անձերը, Պապազյան, Ներսիսյան, որոնք անպայման աչքերոս առջև եմ միշտ կսեմ, ասոնք այս բեմի վրա գոխած են, համբուրեմ այս բեմը։ Պարոն Ոսկերիչյան, ես անկեղծ խոնարհվում եմ ձեր առաջ։ Կնդրեմ։ Եվ ինչու՞ չէ ձեզ կարելի է դասել հենց նույն Փափազյանի, նույն Աճեմյանի կողքին, ինչու ոչ։ Ոչ։ Լավ, ինչևէ, շարունակենք և չմոռանանք նաև, որ մենք ունենք ևս 2 հյուր։ Պարոն Կարապետյան, անդրադառնանք ձեզ, ինչպես եղավ առաջարկը և ինչպես համաձայնվեցիք պրեմիերան, որտեղ եղավ, մի փոքր պատմեք դրա մասին։ Մի փոքր, ես իբակ պատասխանեմ ձեր հարցին, բայց ես ուզում եմ մի փոքր լրացնել պարոն Ոսկերիչյանի խոսքը, և ինձ և Սաթենիքի համար իսկապես մեծ պատիվ էր պարոն Ոսկերիչյանի հետ բեմ բարձրանալը, որովհետև ես հասկանում եմ համեստությունը պարոն Ոսկերիչյանի, բայց հավատացեք, որ եթե այնպես դասավորվեր նրա կյանքը, որ ինքը մայր հողի վրա Հայաստանում հայկական բեմում լիներ, իմ խորին համոզմամբ նա կլրացներ մեր մեծերի շարքը։ Իսկ հիմա մենք նույնպես միանում ենք այդ կարծիքին։ Ես համարում եմ բախտավորություն։ Իսկապես մեծ երջանկություն է, ու ծանոթացել եմ ձեզ հետ, և ծանոթությունը, և նրա հետ բեմ բարձրանալը։
ու մեծ պատասխանատվություն։ Ինչ վերաբերում է ներկայացմանը, մենք հրավերը ստացանք Տիկին Կարմեն Քոչարյանից, ես եւ Սաթենիկը սկզբից իսկապես շատ թեման շատ խոցելի է, շատ նուրբ է, առավել ևս որ պիտի խաղայի թուրքի կերպարը, բայց գիտեք, շատ ոչրագործություն գործած ազգի շատ քիչ ներկայացուցիչներ են, որ ընդունում են այդ ոչրագործությունը գործվել է իրենց պետության կողմից և շատ քչերն են, որ ներողություն են խնդրում։ Մատների վրա կարելի է հաշվել այն մտավորականներին, ովքեր որ գիտակցել են, որ իսկապես առանց այդ մեղք իրենց վրա վերցնելու, առանց երբ որ մեղքը վերցնում ես, ընդունում ես, որ դու մեղավոր ես, դու հնարավորություն ես տալիս մաքրվելու։ Եվ իսկ ինչու ոչ, ինչու չներկայացնել, երբ որ մենք ենք խոսում մեր ցավի մասին, կարծես թե աշխարհը մի փոքր ականջները փակում է արդեն, բայց երբ որ արդեն օգտագործ ազգի ներկայացուցիչն է խոսում, սա արդեն ուրիշ ընկալում ունի, և վերջապես ով է ներողություն խնդրում, ով որ մեղավոր է։ Այսպեսի մի հարց ես, չակերտավոր ասված դուք այն մեղավորն եք, իհարկե չակերտավոր, որ այս ամեն ինչը կատարվել է, այ դուք ինչ եք զգում, երբ որ հենց այդ կերպարն եք մարմնավորում։ Գիտեք, երևի ոչ բոլորի կյանքում դերասանների կարող էր այդպիսի առիթ հանդիսանալ, ես կարծում եմ մենք շատ բախտավոր ենք, չեմ զլանում այդ բառը ասել ու չեմ ափսոսում, ինչի, որովհետև և շատ պատասխանատու առաջարկ էր, որովհետև երկու կերպարներն էր, մարդիկ, ովքեր որ ողջ են, իրական մարդիկ են, և գրողը թուրք Քեմալ Յալչինը և Մելինեն, որ երկուսն էլ բնակվում են Գերմանիայում, և երբ որ մեզ առաջարկեցին Կարինե Քոչարյանը Տիկին, շատ մեծ պատասխանատվության զգացում էր, և երբ որ գնացինք Նյու Յորք և ծանոթացանք խմբի անդամներին, և շատ ցեղմ ժամկետներում պիտի կարողանայինք, երկուսն էլ ներկայ էին ներկայացումներին, հիմա պատկերացնում եք, մենք երկուսով խաղում ենք մարդկանց, ովքեր դահլիճում նստած իրական կերպարներ, և որ բոլոր կերպարները գրքում, բոլոր մարդիկ, ինչպես պարոն Ոսկերիչյանը ասաց, բոլորը իրական, ոչ մտածածին, որոնց զավակները, սերունդները, նույնիսկ մարդիկ, որ Պոլսից, տարբեր տեղերից ուղակի թռել եկել են Նյու Յորք, որպեսզի ներկա լինեն, այսինքն որևէ մտածածին կերպար, հերոս, գոյություն չուներ, բոլոր իրական կերպարներ էին, իրական, իսկ երբ որ դահլիճում նստած են մարդիկ, ում դու մարմնավորում ես, ես կարծում եմ դրանից դերասանի համար պատասխանատու պահ չկա, իսկ թեման շատ նուրբ էր, մտավախություններ անշուշտ շատ կային, բայց այս դեպքում ես կարծում եմ նույնիսկ, եթե չեմ սխալվում, ասեմ, առաջին անգամ թուրք հեղինակ է հայ բեմ բարձրանում, գոնե ես այդպես գիտեմ, ներողություն եմ խնդրում, եթե սխալվում եմ, և ես էլ Արտուրի հետ համաձայն եմ, երբ որ մենք ենք խոսում մեր ցավի մասին, ոնց որ թե ասում են, մենք չափազանցում ենք, այդպես չի, այդպես չի, այս դեպքում խոսում է ոչրագործը, ոչրագործ ազգի, ազնիվ, մտավորական, ես չեմ զլանում այդ բառը ասել, որովհետև ինչի մասին, որ անդրադարձել է և ինչ որ արել է, ես կարծում եմ մեծ հերոսություն է, և եթե կան մարդիկ, որոնք, ովքեր կարող են որոշ չափով մտավախորեն մոտենալ, ես ուզում եմ ասել, մենք մի քիչ պիտի դիվանագիտություն և շատ ավելի խոհեմ գտնվենք, և հասկանանք, որ պետք չի քարկոծել կամ ինչ-որ բաներ ասել, վատ, մենք պիտի օգտվենք այն առիթից, որ մենք նստած ու մեզ ասում են, որ մենք ձեզ կոտորել ենք, մենք ձեզ մորթել ենք ու ներողություն ենք խնդրում, և դա անպայման պիտի ամբողջ աշխարհով մեկ բոլորին տարածել, որպեսզի մարդիկ իմանան, մենք չէ, որ միայն ասում ենք, այլ ոչրագործի ազնիվ զավակն է։ Պարոն Ոսկերիչյան, գիտենք, որ նաև հայկական գրքեր եք հրատարակել, կխնդրեմ մի փոքր խոսենք այդ թեմայի շուրջ, ինչպես է պատահել և այլն և այլն։ Դուղադարգ մենք Տիկնոջս հետ միասին անպայման հրատարակ չորդում հաստատել, որ դեպ Տիկնոջս
մանկութենի վեր սպաղված է հայ քրի եւ քրեականության հաջախած է Պերուջի Մսրլյան Սեն Ժոզեֆ Յունիվերսիտեի հայր Մսրլյան հայագիտական ամբիոնը Ագեստանդին գրուված է Փարիզ Պաստամոր մանկա բատանեգան ուսումը շարունակելու վերադարձած է եւ ուսուցչական ասպարեզ վարած է Հրիսպրիմյանց վարժարանի մեջ եւ Մեսրոբյան վարժարանի մեջ այո եւ այսպես երբ որ ամերիկա հաստատվեցանք ասեմ Բերութեն ամբոստացած էինք թարցալ թադրոնի միջոցով սրպուի գույսը խաղացած էինք ինքը սրպուի գույսը եղած էր ես թաչոս առակյալ եղած էի այն օրվր է միասին ժանոթացանք եւ մեր գյանքի շարունակեցինք ուրեմն այսպես հրադարակչական դունը հիմնեցինք եւ հրադարակեցինք բազմաթիվ գիրքեր 150-ն ավելի գիրքեր որոնք մասին խոսվեցավ թե Բերութեն թե Լիբանանեն թե սպասաններու գումե պատյակներու գումե գաթողոսներու գումե բոլորին գրգվեցավ հրադարակություններ եւ այսպես շարունակեցինք մեր կոչը 15-ին 16 տարի հրադարակեցինք Պոշեգանի քրկերը, Գարաբենցի քրկերը, Մինաստոլելյանի քրկերը, բազմաթիվ քրկերը, հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, մինչև իսկ գերմաներեն։ Էդիկ Հովհաննեսյանի քրկերը թարգմանեցինք, մենք հրադարակեցինք, թե հայոց թուրքերը բանենսելով, եվրոպացի ենսելով, այս տեսակ հրադարակություն մը 4 լեզվով, ռուսերեն, գերմաներեն, ֆրանսերեն եւ անգլերեն։ Սա այնպիսի մի ներկայացում է, որ կպնում է յուրաքանչյուր հայի հոգում, իսկ դուք առավել եւս երբ որ խաղում եք հենց այդ ներկայացման մեջ, դուք ինչ եք սկսում։ Ես ամեն մեկ անձի դիբարի մեջ պետք է մտնում, այդ դիբարը պետք է սրտից խոսի եւ պետք է նույնությամբ ներկայացնեմ դիբարը, եթե չգարենամ, չեմ շարժվում։ Լավ հասկանալի է։ Վերադառնանք էլի ներկայացմանը։ Դուք Նյու Յորքում պրեմիերան խաղացիք, չէ՞։ Իսկ լեզուն հայկական էր, թե սինխրոն թարգմանություն էր գնում։ Այսպես, մենք Նյու Յորքում խաղացինք հայերեն, արևմտյան հայերեն, բայց էկրանի վրա սուբտիտրեր կային եւ ներկայացմանը ներկայ էր ոչ միայն հայ հանդիսական։ Ներկայացմանը ներկային տարբեր ազգություններից կային ներկայացիչներ, ռուսներ, հրեաներ, ամերիկացիներ, մեքսիկացիներ, ու բնականաբար հայեր։ Գնում էր թարգմանությամբ եւ տարօրինակ է նրանց այն ազդեցությունը, որ թողել էր նրանց վրա ներկայացումը։ Շատ մարդիկ մոտենում էին եւ զարմացած հարցնում էին. «Այս երբ եղել է այս բանը»։ Այսինքն գրեթե տեղյակ չէին և շատ ուզված էին ու շատ ցնցված և ներկայացումից հետո նրանց աչքերի մեջ, նրանց խոսքի մեջ կար վերաբերմունքը ցեղասպանությանը։ Ին ավելացնել, ասեմ ձեզ, որ ես հայ գրքից եւ արդեն ներկայացումից շատ շատ նոր բաներ իմացա թուրքերի ոչրագործությունների մասին։ Ես չգիտեի պատմությունը, ես չգիտեի, որ 42 թվականին, ես չգիտեի Աշկալե Աքսուրավայրի, ես չգիտեի ունևորության Թուրքի մասին 50-ական թվականների, 50-ական թվականների, այսինքն ամեն ինչ շարունակվել է եւ այնպիսի պատմություններ կան մեջը, որ ես նույնիսկ զուտ ինֆորմացիոն առումով ինձ համար նորություն էր։ Պատկերացրեք 40-ական թվականներին հայերի վրա ունևորության տուրք են դրել, այնպիսի բարձր տուրք, որ հայերը չկարողանան վճարեն։ Հատուկ այդ առիթով նրանց աքսորել են եւ տիրացել են իրենց ունեցվածքը եւ բոլոր աշխալե կոչված, ոնց որ մեր Սիբիր պատմությունը կարող է լինի նույն աքսորավայրը։ Նույն 50-ական թվականներին։ Այո, ծրտի սառույցի ձյունը մարդիկ ուղակի ոչնչացել են, մահացել են ու գնացել։ Այսինքն 15-ով չի ավարտվել, 15-ով կարելի ասել սկսվել է։ Եվ ինչքան կրոնափող մարդիկ, ովքեր մանկությունից ծնողները երեխաներին փրկելու համար շատերը նախընտրել են մահը, շատերը շատ հասկանալի պատճառով, որ մայրը զավակին փրկելու համար կրոնա, բայց գաղտնի խաչակ ընկվել են, գաղտնի աղոթքն է եւ ի՞նչ տարապանքների միջով են անցել, ոնց որ չվարաչ ինձի հասցրիք, որ ինչ կսկսեք, ինչ միսը։ Ուրեմն աս պատմությունը ներողություն ավելցնեմ ասիկա, որ ֆոնբեման շատ շատ խոսի եւ հետեւյալը ասեմ։ Մորս պատմությունն է,
մայրս իսլամացած ընտանիքի մեջ կացած է, երկու քույր, ինքը և իր բզդիկ քույրը, և արիթոմը քիշերը և գերտահոր չուր բերելու, օգնության միության դիգիններ դեսան և գջանչնան զինք և իրեն գսեն այս քիշեր հոսեգուր, թուն և քույրը քեզ մի դարնենք, մի դարնենք. Գերտա քրոջը գար դայդովի, քույրը գսե չէ իրեն մի փոքր լալուն, չուզեր, գսե ես անութի մերնել չեմ ուզեր քույրիկ, լավ գսե ես դա չեմ էրտար, բայց քիշերը գցկե քույրը և գուկա, հայր ուգջիրան միության դիգիններում միմիանա, և այդպես արաբ ընտանիք են թուրս գելլ է, գուկա և իր ասկին և իր գրոնինգը վերատրումա, և այդգա մեր վրա մեզ դպավորություն ծկած է, և ամեն պորձեն թուրս, և ես իմ խաղարգությունս կխաղամ, մայրս սա չկսար չէ գուկա, մեզ դպավորություն ծկած է այս պիեսեին վրա. Դուք բացառիկ մարդ եք, Թամոս Քրիչյան, այ հիմա էլ խոսելիս ձեր աչքերը լցվեցին։ Այո, մենք պատիվ ունենք իսկապես։ Ես առաջին անգամ, երբ որ պարոն Ոսկերիչյանի Նյու Յորքում եկա, փորձեր շատ հետաքրքիր, ընդհանրապես ես ներկայացման հետ շատ տարօրինակ և շատ սիմվոլիկ և անընդհատ ինչ-որ ոնց որ չարի ու բարու վախում տեղի ունենա, փորձերի անընդհատ ինչ-որ պատմություններ են, ես համոզված եմ, որ անպայման այդ չարի ու բարու գրիվն է նաև օդի մեջ տեղի ունենում, երբ որ ես ամեն ինչը, ներկայացումները փորձում ենք Նյու Յորքում հայկական եկեղեցիների տակի սրահներ, չգիտեմ, շատ ուրիշ տեսակ էներգիա կար, երբ որ առաջին անգամ պարոն Ոսկերիչյանի հետ փորձեցինք, ես էլ փառք Աստծո, որ մենք իրար ծանոթացանք ու… Մենք նույնպես այդ պատիվ ունենք, որ այստեղ նույն տաղավարում գտնում ենք պարոն Ոսկերիչյանի հետ, և անպայման դուք կմնաք մեր հիշողության մեջ միշտ։ Աստված ես երկար տարիների կյանք կա պարոն Ոսկերիչյանի հետ։ Հա, դեռ լիքը պլաններ ունենք, աշխարհը պիտի գրավենք։ Պլաններ ունենք, և ներկայացումը վերջացավ, գիտենք, որ դուք պետք է վերադառնաք Նյու Յորք։ Այդ ես իսկապես պատկերացնում եմ, թե ինչ մեծ ցավով եք դուք վերադառնալու, երբ որ այդքան տարիներ անց եղել եք վերջապես հայրենի երկրում, և պետք է գնաք, այ ինչ եք կարծում, արդյոք չեք պլանավորի, որ էլի գաք Հայաստան։ Ես ոչ պապակիմ, աչքերս պակիմ։ Ձեզ Աստված, երկար տարիների կյանք դա, այդ մասին մի խոսեք, մենք դեռ անելիք ունենք, Նյու Յորքում հիշում եք խոսեցին, առնվազն 30 տարի։ Այս ներկայացումը դեռ Ստամբուլ էլ է գնալ, դեռ բոլորն են տեսնելու, այո, այս ներկայացումը։ Ստամբուլում էլ է դեռ կխաղալու։ Այ մի փոքր վերադառնանք դեպի Ստամբուլ խաղալու, մտավախություն չկա և առհասարակ վախ չկա ձեր մեջ։ Այս տարի կհասնես վեճ ոչ մեկ մտավախություն, այսօր ինձ ես են գերտամ, եթե թարագը տրեն ալ, I don't care, կսե ունկյանցին, հոգշի չէ, ես իմ ընելիկս պետք է ընեմ։ Այն մեզ հենց այսպիսի մտավորականներ են պետք, պարոն Ոսկերիչյան, շատ ափսոս, որ դուք մեզ մոտ չեք, մեզ հետ չեք։ Միշտ է ձեզ հետ։ Մեզ հետ եք հոգեպես։ Կավ, իսկ ձեզ մոտ կա մտավախություն կամ առհասարակ վախ։ Ես նախևորություն, դա դեր մտահաղացում, դա դեր ծրագիր է, երբ որ գա, որ ինք արդեն իրական հողի վրա կլինի, արդեն իրական անելու պահին կլինի, ամեն դեպքում միշտ մտավախություն կա, ես սա իմ անունից եմ ասում, բայց նաև ես խմբի հետ եմ։ Մենք բոլորս ենք ձեզ հետ։ Ես խմբի հետ եմ։ Եվ եթե այնպես դասավորվի, որ պիտի լինի, կարծում եմ ամեն մեկս առաքելություն ունենք, ես չեմ ուզում նույնիսկ այդ բառը ասեմ, չգիտեմ ոնց որ կդասավորվի, իսկ եթե պարոն Ոսկերիչյանը ասեց, այս դեպքում բոլորս միասին ենք, իսկ մեզ հետ Աստված է, առաջ Աստված։ Եվ մենք բոլորս ազգովի, մենք անպայման ձեզ հետ կլինենք։ Եվ մեր եթերաշրջանը արդեն մոտենում է իրավարտին, կխնդրեմ ձեր խոսքը։ Իսկապես շատ հարցազրույցներ շատ են եղել մեր ստեղծագործական կյանքի ընթացքում, բայց նման ջերմ և լավ մտնոլորդում զրույցներ շատ հազվադեպ են պատահում։ Շնորհակալ եմ Ֆորտունա հեռուստաընկերության այս հրավերի համար։ Ֆորտունա անունն էլ արդեն հաջող ամեն մարդու բախտի վերում, ասեն ես էլ բացառիկ հարցազրույց էր ինձ համար, շատ ջերմ։ Շնորհակալ եմ ձեր հեռուստաընկերին, որ մեզ հրավիրեցիք էստեղ, և մենք ունեցանք շատ ջերմ, և կարծում
հերոստատիտողի համար հետաքրքիր զրույց։ Այո, իհարկե, միանշանակ, պարոն Ոսկերիչյան, խոսքը ձերն է։ Շնորհակալ եմ։ Մեր հերոստատիտողների, մեր հայրենակիցների։ Իսկապես, շատ շնորհակալ եմ։ Եվ գրվերատանում Ֆիլադելֆիա, միշտ ուզենալով սրդիս մեջ, ձեզ մեզ այղմոս էր ասվել։ Մենք ենք իսկապես շատ շնորհակալ, որ պատիվ ունեցանք ձեզ հետ ծանոթանալու, պարոն Ոսկերիչյան։ Իսկ դուք? Ես ինձ համար էլ, արդեն կարծես ամեն ինչ ասված է, բայց ես էլ ինձ համար էլ բացառիկ հարցազրույց էր, շատ շնորհակալ եմ, փաստորեն հաջողություն ունեցանք և բախտավորություն։ Ահա, այսքանն ենք պատրաստել հյուրասրահի համար, շնորհակալություն եւս մեկ անգամ ձեզ, պարոն Կարապետյան, ձեզ, պարոն Ոսկերիչյան եւ ձեզ Տիկին Ստատենիկ։ Շատ ջերմ ու հաճելի հարցազրույց էր, իսկ այսքանով հյուրասրահ ավարտված է, մենք քիչ անց կվերադառնանք դավաճան։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ և խոսել անիմացիայից ու չանտրադառնալ հայկական անիմացիայի մասին, դա կլիներ շատ մեծ բացթողում։ Եվ այժմ ձեզ կներկայացնենք հայկական անիմացիայի մասին։ Հայկական անիմացիոն կինոն, ինչպես գիտենք, մեր կինոարվեստի զարգացած էջերից է և նա սկսվել է արդեն, երբ որ ֆիլմարտադրությունն է սկսվել Հայաստանում։ Գիտենք, որ առաջին ֆիլմը նկարվել է Հայաստանում 1935 թվականին, իսկ արդեն 34 թվականին ինչ-որ գործողություններ են կատարել, որպեսզի նկարեն մուլտիպլիկացիոն ֆիլմեր և արտադրամաս է կառուցվել հենց մուլտֆիլմեր նկարելու համար։ Սակայն դրա համար մենք ունեինք կադրերի պակաս և Ռուսաստանից հրավիրվում է Հայաստան հայտնի այն ժամանակ մուլտիպլիկատոր Լև Ատամանովը, Լևոն Ատամանյանը, և 1936 թվականին նրանք կնքում են մի պայմանագիր, որ նա պետք է մինչև 1938 թվականը Հայաստանում նկարի հայկական մուլտֆիլմ։ Եվ այդ ժամանակ խնդիրներից էր հանդիսանում նաև թեմայի ընտրությունը։ Շատ են մտածել, թե հատկապես ինչ թեմա է շուրջ կարելի է առաջին մուլտֆիլմը նկարել, և կանգ են առել Հովհաննես Թումանյանի «Շումն ու կատուն» այդ գրական գործի վրա, և հենց 1938 թվականին Հայաստանում հիմք է դրվել առաջին մուլտիպլիկացիոն ֆիլմին, որն էլ Հովհաննես Թումանյանի «Շումն ու կատուն» էր։ Եվ «Շումն ու կատուն» հաջորդեց արդեն երկու շատ հայտնի հայկական գործ՝ Տերն ու Այծի և Կախարդական Գորգուզում է ասել Տերն ու Ծառան, թեպետ Տերն ու Ծառան մուլտֆիլմ ևս կա, կարծեմ։ Այո, կարծեմ, այո։ Կարծեմ կա։ Ոչ, կարծեմ չէ, կա։ Կա։ Հաջորդեց Տերն ու Այծի և Կախարդական Գորգը 1949 թվականին, ինչպես արդեն Արփինեն նշեց, Լև Ատամանովի գլխավորությամբ, բայց Ատամանովը անսպասալիորեն մեկնում է Մոսկվա և Հայաստանում անիմացիոն արտադրությունը փոքրին սկսում է դադարել, այնուհետև 70-ից 80-ական թվականներում նոր թափուշուն չի առնում, երբ արդեն Ռաֆայել Բաբայանն ու Ստեփան Անդրանիկյանը փորձում են նրանց գլխավորությամբ փորձում են վերականգնվել հայկական անիմացիոն այդ մուլտիպլիկացիայի հիմնադրումը։ Եվ հետո արդեն Ռոբերտ Սահակյանցի գլխավորությամբ Հայաստանում մի շարք մուլտիպլիկատորներ են արդեն շակերտների մեջ ասած արթնանում, և հենց նրանց գործերով էլ արդեն սկսվում է Հայաստանում ծաղկում ապրել մուլտիպլիկացիան։ Եվ արդեն շատ հայտնի գործեր են նկարվում Հայաստանում որպես մուլտֆիլմներ, դրանցից ամենաշատ հայտնի են Կիկոսը, Քաջնազար, Սուտրիկ Որսկան, և շատ հայտնի Ով Էնպիսի Սուտ Ասի Որ, Բարեկենդան, Ճանապարհ Դեպի Տուն, Տիգրանակերտ, Բաղեր, Սասուն, և 2008 թվականին շատ գեղեցիկ բան տեղի ունեցավ, գեղեցիկը շակերտների մեջ իհարկե, Ռոբերտ Սահակյան ժանացավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ կոչմանը։ Ահա, եւ մենք բոլորս էլ գիտենք, թե Լևոնն էլ նշեց, թե ինչպիսի մեծ եւ տաժանակիր իր գործն է ունեցել Ռոբերտ Սահակյանցը մեր հայկական մուլտիպլիկացիայի աշխարհում։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, այսքանն էլ հայկական անիմացիայի մասին, եւ այժմ մեր եթերում հումորային էջ։ Մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներին կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ, քանի որ դուք միացել եք շատ մի քիչ ուշացած, սակայն շատ ճիշտ ժամանակ։ Մեզ մոտ հիմա տատիկի դեղատոմսն է, և մեր շատ սիրելի տատիկը Լևոնի մոտից այ հիմա քայլելով գալիս է դեպի ինձ մոտ, քանի որ նա ինձ շատ է սիրում։ Դե իհարկե, տատիկը միշտ խոստովանում է, որ քեզ է սիրում, բայց երբ երեկոները ես արդեն նրա մահճակալի մոտ նստած գիրք եմ կարդում, նա ինձ ասում է, որ ամենասիրելի տորնիկը ես եմ, այնպես որ տատիկ։ Լավ, լավ, Լևոն,
հավատում եմ։ Եվ այսպես, իրելի հարուստադիտողներ, այսօր ձեզ ենք ներկայացնելու կիտրոնի մասին հետաքրքիր բաղադրատոմսեր, կիտրոնով հետաքրքիր բաղադրատոմսեր, եւ դա եկել է հնուց եւ մեզ է հասել այնպիսի բաղադրատոմսեր, որը որ հիմա այսօր մեր ժամանակաշրջանում շատ օգտակար է։ Բոլորս էլ գիտենք, որ կիտրոնի մեջ պարունակվում է B, P, C, PP վիտամինները, որոնք եւ մարդու օրգանիզմի համար շատ օգտակար են։ Առաջինը դա եղունգների պահպանման համար է, եթե մենք ուզում ենք, որ մեր եղունգները շուտ կոտրվեն եւ լավ պահպանեն, ամեն երեկո փորձում են կիտրոնաջրով ուղակի մրսել, եւ հավաստիացնում է մեր տատիկը, որ որոշ ժամանակ անց այդ խնդիրը մեզ մոտ իսպար կվերանա։ Մազերի խնամքի համար է նաեւ շատ օգտակար դեղամիջոց լիմոնը։ Դեղամիջոց ասվածը փոքրինչ փակագծերի մեջ, որովհետեւ լիմոնը բացի իմունային համակարգը զարգացնելուց նաեւ կարողանում է արտաքին տեսք ապահովել։ Այսինքն, երբ դուք լվանում եք ձեր գլուխը պարզաջրելու ժամանակ, հարկավոր է փոքրիկ լիմոն վերցնել։ Լիմոնը դանույն կիտրոնն է, ճզմել այն ջրի մեջ, որով պետք է ցայեք մազերը, եւ հաճախակի օգտագործելուց հետո դուք կզգաք, որ ձեր մազերը ամրանում են, աստիճանաբար փայլ է ավելանում եւ ազատում են թեփից, որովհետեւ կիտրոնը ունի թեփազատիչ հատկություն։ Հաջորդը, սիրելի հեռուստատիտողներ, դա ոտքերի հետ է կապված այն օգտակար հատկությունը, որ հիմա կներկայացնեմ։ Շաբաթական 2-3 անգամ, եթե կիտրոնի հյութը եւ ջուրը խառնենք իրար եւ ոտքերի լոգանք ընդունենք, դա կօգնի, որ ձերբազատվենք տհաճ հոտից եւ հոգնածությունից։ Եվ այսպես, սիրելի հեռուստատիտողներ, այսքան է կիտրոնի մասին հետաքրքիր, կարելի ասել, բաղադրատոմսերը կամ նյութը, օգտագործեք եւ հաստատ կսկսեք տարբերությունը։ Ահա, իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա Մարսայնի եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է։ Կրկին վերադարձել ենք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսօրվա մեր վերջին edge-ն է, պետք է նշենք, որ այսօր Ուիլյամ Բիլ Գեյթսի ծննդյան օրն է, շնորհավորում ենք նրան, ինչպես բոլորս գիտենք, Բիլ Գեյթսը Microsoft ընկերության հիմնադիր տնօրենն է եւ միլիարդատեր ամբողջ աշխարհին հայտնի, ու բոլորին է հետաքրքիր, թե նա ինչպես է հասել այդ հաջողություններին։ Թերևս առաջինը ներկայացնի Լևոնը։ Առաջինը ներկայացնեմ ես։ Ուսումնասիրեք մրցակիցներին, առավոտյան յուրահատուկ արարողություն էր դարձել մրցակիցների կայքը այցելել, այսինքն ամեն առավոտ Բիլ Գեյթսը այցելում էր իր մրցակիցների կայքերը, տեսնում թե ինչպիսի փոփոխություններ կան այնտեղ, եւ նա անում էր այդ փոփոխությունների հակառակ փոփոխությունները իր կայքում, որպեսզի դիտողականությունն ու ճանաչողականությունը ավելի բարձրացնի իր մոտ։ Եվ այսպես երկրորդ կետը, որը անում էր Բիլ Գեյթսը եւ հասավ իր այդ փարքին, այս էր. Եղեք վճռական, սառնարյուն եղեք, այդ դեպքում ցանկացած խնդիր ավելի արագ կլուծվի։ Եվ եթե ձեզ ներկայացնում են, որ կա երկու լուր, մեկը լավ, մեկը վատ, ապա դուք միշտ առաջինը իմացեք վատ, այնուհետև լավը։ Բիլ Գեյթսը հենց այսպես էր անում եւ հասավ այսպիսի մեծ հաջողությունների։ Ահա, կողմնորոշվեք համացանցում, ապա գան նրանն է։ Այն մարդիկ, ովքեր համացանցում վարում են ակտիվ եւ շատ բուրուն գործունեություն, ապա գան կարող է այսպես ասել ձերն է, բայց այն մարդիկ, ովքեր չկան համացանցում, ապագան նույնպես ձերն է։ Մի քիչ պարադոքսալ երևույթ է սա, ինձ թվում է, վիճելի։ Այո, քչերը կհամաձայնվեն, քչերը չեն համաձայնվի։ Այնպես որ ուշադրություն մի դարձրեք այս կետին։ Այս մի կետը բաց թողնենք հարևան։ Այո, եւ այսպես, իրելի հեռուստադիտողներ, հաջորդ կետն այն էր, որ Բիլ Գեյթսը նշում էր, որ քիչ ուշադրություն դարձրեք հաջողություններին, քանի որ դա կարող է լինել ժամանակավոր։ Եվ այսպես Բիլ Գեյթսը նշում էր, որ եթե դուք ունեք մի երազանք կամ նպատակ, ու երբ որ հասնում եք դրան, տեղում մի կանգնեք եւ մի բավարարվեք, մի անգամից ստեղծեք ձեզ համար հաջորդ երազանքը եւ փորձեք ամեն պարագայով հասնել դեպի այդ երազանքը։ Այսինքն վճռական եղեք։ Վճռական եղեք։ Հաջորդ կետը զարգացման պայմաններ ստեղծեք, այսինքն եթե համացանցում վարում եք որևէ բիզնես կամ կառավարում եք որևէ բիզնես ընկերություն, ապա փորձեք այնպես անել, որ online-ի եւ զարգանա, այսինքն գովազներ տեղադրեք այստեղ, այնտեղ, PR-ով զբաղվեք, այսպես ասած։ Դա հենց կօգնի ձեր զարգացմանը։ Բիլ Գեյթսը նաև նշում էր, որ այն ինչ որ ուզում եք անեք, սկսեք հենց այսօր, հենց հիմա, հենց այս պահից։ Եթե դուք գտնում եք, որ ձեր աշխատանքի վայրում ձեզ հաճելի չէ, ձեզ լավ չեք զգում, ապա ստեղծեք ձեր գործը, զբաղվեք ձեր գործով։ Ստեղծեք ձեզ համար մի հոբբի, որով զբաղվելիս դուք ձեզ ավելի երջանիկ կզգաք եւ օրվա մեծ մասը հատկացրեք հենց այդ հոբբիով զբաղվելը։ Կտրվեք ամբողից, միշտ չէ, որ հենց այդ ամբողը, որում դուք գտնվում եք, ճիշտ ուղությամբ է գնում։ Միշտ ընտրեք զարգացման ձեր ուղին, այսինքն ձեր անհատականությամբ ու ձեր ինդիվիդուալությամբ փորձեք անել այն, որը համարում եք ձեզ համար ճիշտ, ու
հենց գուցե դա էլ լինի ձեր զարգացման ուղին։ Բիլ Գեյթսը նաև նշել է մի կետ, որի հետ, ես չգիտեմ, ես ինքս համաձայնվում եմ, թե չեմ համաձայնվում։ Ապա, ապա։ Բիլ Գեյթսը նշում էր, որ միշտ վախեցեք ձեր արարքներից, եթե ինչ-որ մի բան եք անում, միշտ մտածեք, որ դա վատ հետևանք կարող է բերել, եւ միայն արեք այդ գործը, վերջացրեք, նոր հպարտացեք ձեր գործով։ Բայց ինձ թվում է, եթե սրան հետևենք, ինչ-որ չափով այդ վճռականությունը, եթե քո մեջ պակասի, միգուցե այդ գործը այլևս չանես, չէ՞։ Գուցե եւ նույնիսկ դա վախեր կարող է առաջացնել։ Ահա, եթե դու գիտես, որ մտածես ներքուս ենթագիտակցությունը, որ կարող է մի բան անես, որը որ վատ ավարտ ունենա, ինձ թվում է քչերը կդիմեն այդ քանի եւ կանեն, չէ՞։ Ու զարմանալիորեն նորից պարադոքսալ կետ է սա։ Այո։ Պաստորեն Բիլ Գեյթսը գիտի ինչ է ասում։ Իհարկե, նա սիրում է մարդկանց խճճել։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար այսքանն է, ինձ համար նախատեսել, թող որ հոկտեմբերի 28-ը ձեզ համար լինի հետաքրքիր եւ լավ իրադարձություններով օր։ Շնորհակալություն Fortuna TV-ի հետ լինելու համար, ինչպես ամեն առավոտ, այնպես էլ հենց այսօր Fortuna-ի բացենյակից ձեզ համար մեծ սիրով աշխատեցին Արփինեն եւ Լևոնը։ Ձեզ մաղթում ենք հաճելի օր, եղանակային փոփոխություններին հաճախակի ուշադրություն մի դարձրեք, որովհետեւ աշուն է պետք է այսպես լինի։ Ունեցեք բարձր տրամադրություն, միշտ ու միշտ մնացեք Fortuna TV-ի եթերում։ Հաջողություն։ Հաջողություն։